Եվ այսպես, եթե դուք հետևում եք Հայաստանում տեղեկատվական քաղաքականությանը, որ իրականացնում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները, ապա դուք կարող եք նկատել, որ կան որոշակի օրինաչափություններ եւ կան որոշակի թեզեր, որոնք այս օրինաչափությունների շրջանակներում իշխանությունները փորձում են հրամցնել մեր հասարակությանը, համոզելով իրենց այս կամ այն հանգամանքի վերաբերյալ։ Տեսեք, ինչ օրինաչափությունների եւ թեզերի մասին է խոսքը։ Առաջին օրինաչափությունը, նկատել եք, չէ՞, որ Թուրքիայի վերաբերյալ գետ մեկ թթու խոսք դուք չեք կարող ճարել ոչ Հայաստանի պաշտոնյաների կողմից հնչեցրած, ոչ էլ իշխանությունների հետ կապված կամ մերդ իշխանական լրատվամիջոցներում ոչ մի թեզ Թուրքիայի դեմ։ Ավելին, մենք տեսնում ենք, որ իշխանական քարոշցությունը, պրոիշխանական փորձագետները, լրատվամիջոցները օրինակ խոսում են նրա մասին, որ Թուրքիան զսպում է, որպիսի Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության դեմ ռազմական գործողություններ չիրականացնի։ Եվս մեկ թեզը կայանում է հետևյալում, որ Հայաստանի իշխանությունների համար կարմիր գիծ է ցանկացած այլ երկրին Հայաստանի տարածքով միջանցք տրամադրելը եւ ամենակարևորը, որ այդ միջանցքը պահանջում է ոչ թե Ռուսաստանի դաշնը, պահանջում է ոչ թե Ադրբեջանը կամ Թուրքիան, այլ Ռուսաստանի դաշնությունը։ Հենց այս թեզի վրա էլ ես կուզենայի մենք մի փոքր ավելի երկար կանգ առնենք եւ փորձենք վերլուծել եւ հասկանալ, ինչ է իրականում կատարում, հատկապես որ վերջին շրջանում մենք տեսնում ենք, որ հենց այս հարցի վերաբերյալ բավականին հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում։ Ինչի մասին է խոսքը։ Անցյալ շաբաթ մենք տեսանք, որ Եվրոխորհրդի ղեկավար Շարլ Միշելը բավականին ծավալուն հարցազրույց է տվել Ազատություն ռադիոկայանին, որտեղ իթիվս այլնի անդրադարձել են նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանները անգրի վերաբերալ բանակցություններին, ինչպես նաև բացահայտել է այն, ինչի մասին բազմիցս մեր տաղավարից խոսել ենք։ Նա ասել է, որ անկախ այն հանգամանքից, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարում է, որ ինքը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, կողմերի միջև կա տարընթերցում առան, թե ինչպես պետք է ապահովի Ադրբեջանի արևմտյան հատվածի եւ Նախիջևանի միջև կապը։ Այսինքն, այս ֆունդամենտալ հարցի վերաբերյալ, թե ինչպես պետք է գործեն կոմունիկացիաները, կողմերի միջև չկա համաձայնություն, բայց Շարլ Միշելի հայտարարությունից ընդամենը մի քանի օր առաջ Իլհամ Ալիևը ավելի բաց տեքստով հայտարարել էր, թե ինչու՞ն է կայանում խնդիրը։ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ ներկայիս պահի դրությամբ Ադրբեջանի պահանջը մեկն է, իրենք պետք է անխոչընդոտ մուտք ունենան Նախիջևան, եւ ասել է հետեւյալը, որ Հայաստանը իրականում այս պահանջը կյանքի կոչելու երկու տարբերակ ունի. առաջինը՝ իր միջոցների հաշվին կառուցել երկաթգիտ, որը Ադրբեջանի մի հատվածը կկապի Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ, եւ երկրորդ տարբերակը՝ օգտվելով եվրոպական ֆոնդերի կողմից տրամադրվող գումարներից կառուցի այս 42 կիլոմետր երկարությամբ երկաթգիծը եւ Ադրբեջանը կարողանում Նախիջևանի հետ անխոչընդոտ կապ ունենա։ Ինչ է ասել, ինչի մասին ենք խոսում, որ նա ասում է անխոչընդոտ կապի մասին։ Այսինքն Հայաստանի տարածքով պետք է այնպիսի կոմունիկացիա գործի, ինչպիսին ժամանակին կար Լաչինի միջանցքում, այսինքն որ փաստացի ոչ մաքսային ծառայություն լինի, ոչ սահմանապատ ծառայություն վերահսկողություն իրականացնի այն բեռների նկատմամբ, որոնք Ադրբեջանի մի հատվածից տեղափոխվելու են Նախիջևան։ Հենց սրա մասին է խոսել Ալիևը, ավելին նա փակագծեր է բացել եւ ասել է, որ այս հարցի վերաբերյալ բանակցություններ եղել են Բրյուսելյան հարթակում, ավելին որպես օրինակ ներկայացվել է երկաթգիծը, որը կապում է Ռուսաստանի դաշնությունը Կալինինգրադի հետ։ Այլ կերպ ասած, Իլհամ Ալիևը Հայաստանից պահանջում է միջանցք, այն նույն տրամաբանությամբ գործող միջանցք, որը մինչև 2022 թվականի դեկտեմբերի 12-ը գործում էր Հայաստանի եւ Արցախի Հանրապետության կապը ապահովելու համար, խոսքը Լաչինի միջանցքի մասին է։ Փաստորեն ինչ է ստացվում։ Նիկոլ Փաշինյանը երկար ժամանակ բանակցել է այն տրամաբանությամբ, որի շրջանակներում Ադրբեջանը Հայաստանում ստանում է միջանցք, բայց այս ամենի մասին ինքը մեր հասարակությանը տեղյակ չի պահել։ Ավելին, սա շատ կարևոր արձանագրում է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ օրինակ 3 Թուրքիայի տրանսպորտի եւ կապի նախարարը հերթական հայտարարությունն արել Զանգեզուրի միջանցքի հետ կապված, նշելով, որ սա ռազմավարական նշանակություն ունեցող պրոյեկտ է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար, որը կապահովի Ադրբեջանի եւ Թուրքիայի անխափան ցամաքային կապը, ինչպես նաեւ Թուրքիան կկապի թուրքական այլ պետությունների հետ։ Կրկին ֆիքս ենք, փաստորեն ստացվում է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները նմանաբովանդակ բանակցություններ են վարում Ադրբեջանի հետ Բրյուսելյան հարթակում, եւ այս ամենի մասին հասարակությանը տեղյակ չեն պահում։
Այս ամենի համատեքստում նաև հետաքրքիր կլիներ իմանալ, թե ինչ մոտեցում ունի Զանգեզուրի միջանցք ասվածի հետ կապված պաշտոնական Վաշինգտոնը։ Ինչու ենք շեշտադրում պաշտոնական Վաշինգտոնի փաստը, հաշվի առնելով օրինակ նաև այն հանգամանքը, որ Ադրբեջանի և Թուրքիայի տարածքային նկարտումները Հայաստանի Հանրապետության նկատմամբ վաղուց արդեն ամրագրված են նույնիսկ միջպետական փաստաթղթերում, խոսքը վերաբերվում է Շուշիի հռչակագրին, որը ստորագրվել էր 44-օրյա պատերազմից հետո, շատ պարզ, որովհետև ևս մեկ անգամ մի քանի օր առաջ պետ քարտուղարության ներկայացուցիչ Մեթյու Միլլերը ասել էր, որ իրենք ողջունում են Թուրքիայի դերը Հայաստանի և Ադրբեջանի միջև ընթացող բանակցություններում։ Մի քանի ամիս առաջ, ավելի կոնկրետ օգոստոսի նույն Մեթյու Միլլերը հայտարարել էր, որ իրենք կարծում են, որ Թուրքիան կարող է դրական դեր խաղալ Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների շրջանակներում, ավելի նա նաև այնտեղ ասել է, որ երբ որ ինքը խոսում է պաշտոնական Երևանի և պաշտոնական Բաքվի միջև բանակցությունների մասին, նա չի ուզում խոսել Ռուսաստանի Դաշնության դերի մասին, այլ կերպ ասած, Ամերիկայի Միացյալ Նահանգները ողջունելով Թուրքիայի ներգրավվածություն այս բանակցային գործընթացում, իրենք ողջունում են նաև Թուրքիայի դերը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի պրոյեկտի կայացման հարցում, սա շատ ֆունդամենտալ նշանակություն ունեցող հարց է։ Առհասարակ, տեսեք, եթե մենք շատ անկեղծ լինենք, ապա հայության մեծամասնության համար 2023 թվականի ավարտին խոսքը վերաբերվում է թե Սփյուռքում գտնվող մեր հայրենակիցների մասին, թե Հայաստանում ապրող հայերի մասին, արդեն ակնհայտ է, որ 2023 թվականի իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետությունում, որոնք տեղի են ունեցել Արցախում, մեր համար, մեր էմոցիոնալ ընկալման համար, դրանք իրադարձություններ էին Արցախի Հանրապետության մասին, Արցախի հայկական մնալու մասին, մեր արժանապատվության մասին, բայց տարածաշրջանային խաղացողների համար, գերտերությունների համար սրանք իրադարձություններ էին այն մասին, թե ինչպիսի կոնֆիգուրացիա է գործելու տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման պայմաններում, ով ինչ վերահսկողություն է ունենալու այդ կոմունիկացիաների ապաշրջափակման դեպքում, այլ կերպ ասած, ով ինչ փայ է ունենալու, և հաշվի առնելով Ադրբեջանից, Թուրքիայից, Բրյուսելից, Վաշինգտոնից հնչող գնահատականները, մենք կարող ենք գալ այն պարզ եզրահանգման, որ այս բոլոր խաղացողների և Նիկոլ Փաշինյանի միջև կա կոնսենսուս առ այն, որ այդ կոմունիկացիաների նկատմամբ վերահսկողությունը ոչ մի դեպքում չի կարելի տալ Ռուսաստանի Դաշնությանը, Ռուսաստանի Դաշնության դաշնային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերին։ Իսկ հաշվի առնելով Ամերիկայի Միացյալ Նահանգների մոտեցումը Թուրքիայի դերի վերաբերյալ, ակնհայտ է, որ իրենց հիմնական ցանկությունը այն է, որ վերահսկողությունը իրականացնի այնպիսի մարմին, որը ընդունելի կլինի Թուրքիայի համար, իսկ Թուրքիայի համար ընդունելի կլինի միայն այնպիսի մարմին կամ սուբյեկտ, որը վերահսկողություն իրականացնի այդ կոմունիկացիաների նկատմամբ, որը կապահովի Ադրբեջանի պահանջների իկատարացում, այսինքն այնպիսի կոմունիկացիա, որ Ադրբեջանը արևմտյան իր հատվածից դեպի Նախիջևան անցնի Հայաստանի տարածքով, և ոչ մի զննություն այս ամենի վերաբերյալ այս բեռների կամ անձանց նկատմամբ տեղի չունենա։ Սա այն իրականությունն է, որի մեջ մենք ապրում ենք, սա այն հետևանքներ են, որոնք գալիս են նրանից, թե ինչ տեղեկատվական քաղաքականություն է վարում Նիկոլ Փաշինյանը։ Փաստացի ինքը աջակցում է մի ծրագիր, որի շրջանակներում Հայաստանը դառնալու է Թուրքիայի տնտեսական առումով, քաղաքական առումով կցորդը։ Այլ հարցը Թուրքիան դա ուզում է թե չէ, բայց փաստը մնում է փաստ, որ մենք հենց այս ուղղությամբ ենք գնում։ Մտածեք այս ամենի մասին, մտածեք նաև այն մասին, թե անձամբ ձեր կյանքի որակի վրա և ձեր անվտանգության վրա այս ամենը ինչպես է անդրադառնալու։